Ժորտս միջին վիդեոին անցնելը չենք մոռանում, հարսեն ապերի YouTube-յան ալիքին բաժանորդագրվել, նեղումը նկարգրությունների բաժնումը ինք նկարումանում Minecraft-ն ու գտա ու նաև Roblox ձեր սիրած, բաժանորդագրվում եք, լայքերը դնում եք, անցանք մեր վիդոսիկին. Ժորտս պրի, what's up kids, դա Darc-ս ապերը մեկել են բանը, դու ասա, արդկին սապերը. Կարեն. Կարեն գրնո նայս օքեյ շուրթս էսօր խաղում ենք երկար սպասվա ատակս մի չատը անջատենք որ ձեզ տոշնի լինի բինգո Minecraft-ում ես լիշտ ո շուրթս եթե չգիտեք էս ինչ ռեժիմը տենում եք իմ ձախ ձեռքի մեջ ստե բան թուղթ որտեղ գրած է լիքը գազան բաներ ուրեմն հավաքում ենք մի տողը ասենք վերտիկալ բան այդ կապչունի ու հաղթում ենք խաղը արտուրապես որն էս առաջարկում որ անենք մենակ քելքին մոտ բան ասա էլի օրինակ տակինը ինչ ասես Ոբետ խավորի տակինը բեսամբ լավն է ես քեզի ատվեչայու я тебе говорю это всё դեքս Ապր ես լիշտ ով կոդզենը չկա, նա վսյակի ասեմ, կամ դու չեր խոսում։ Դեք, սկայվը ժողորդս ուրեմ նարաջին իմ համար մեզ պետք է նախ, կելիք միատ կիրկա միրկա սարքենք, ես սրանք թեմա չի է, լինայք միատ տապորիք ենք սարքում, միատ կիրկա ենք սարքում, վսյո, ես առաջի վերջերը վեկալեցի, տապորը սանձնում վեկալում, են գեղեցիկ ավարի ժողովրդս, բազանություն, նա, նայս, վսյո, ուկցվում ենք, եթանք ժողորդս կով, ձի, մնդե լիքը գազան բաներ գտնելու նայս դեքս ուրիշ կոմանդը ժողովրդից այնտեղ տեսնում որը բեսամ զարմանալի է նո մի քիչ կարալն էլի դեքս ժիլեզը դեքս արտի ձենը ժողովրդից վերը կանգնվի ոնց որ հզոր зерքերով քանեշնա ու ջոգենք ինչ կարելի է անել բաբշե հեշտ բաները անգե ու կով եմ տենում դիա դուրը մեզի պետքա կաշի մի հատիկ ընդամենը ռամկեն է սարքելու համար խոզա պետք ժողովրդից նաև այո դեքս արտուրինյո ըհը օբա Ահա, վերջ, նայս ժողովուրդս։ Դա քելեք էսի դնենք ստեղ, ստեղ սարքում ենք ուրեմն պալկաներ, գժուկություն, խոպա։ Ալո, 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 կներեք, ուղիղ մի արսում։ Ոչինչ, ապեր պատահումա։ Երկու հատ բան արեցի ես ջոգից մինչև դու եկար։ Ապա կրեմենի իմ վրա թոդ ու գնա բան արա, ուժելես փորի։ Ես տղավարի, ամենա լուրջ բաները կորեմ թող։ Լավ էր տալի։ Հա, բեսամբ։ Երկու ժամ հետո։ Ապա գրեմ են չի տալի։ Արիոքի։ Կոնկրետնի։ Օ շախտա եմ գտնում ժո։ Ապա կող ես վիդեո ներկրո պտեվի։ Կարան, ապա արագ, ապա։ Որ արագ գնի ժողովրդս երկու հատ կխաղանք, որ ձեզ համար բաբշե հետաքրքիր լինի։ Այո, տաքս։ Գրավիկը տաքս էս։ Նայս, գրավիկը ապա խոզա մեզ իմ նաև պետք։ Տակ, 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 ես հիմա մանեմ գալի շախտա, էլի ջոգիր, ես էլ չեմ գտնում։ Ես էս բան խոզ եմ ման գալի, գրավինը գտա արդեն։ Օ, նայս, գրավին գտար, կարեմենի կա ժողովուրդս, դեյակս, խաղում ենք նենցա, որ հուսանք մեր բախտը կբերի ժողովուրդս։ Լայքերը դնեն ժողովուրդը ու կնգնի բան Ասքան մասնակ ժիլեզը քանյատա քանյատա 7 հատ նու քանյատա վագանետքի մեջ բան նու ջոգի մերքեն հաշվեմ 5 հատ ա 5 հատ 5 հատ նայս սյո մնում է ժողովուրդը ասի ես հետ եմ խորեմ շախտա դավայ արի ես ոչ մի հատիկ չեմ տենում էքս դավայ յարա գոնե կարան դելնի Անդե հավերեն ժողովրդս ինչ չի թվում որ այնտեղ լինի։ Նայես, ու ժողովրդս հիշեցնեմ Արտուր ապերի հետ նախ շուտով սկսում է ուրախ պատերազմ մարզգիմ սապերի հետ ու մեկը կրվա խաղը ծած։ Մայլյան ենք գրին զատո մեր պատերազմ։ Մայլյան ենք չէ, Մայլյան ապեր, մենակով ինքը ու մենակով կնի։ Մենակով չի։ Մենակով էլ մա։ Արա բարալիչ սա։ Всё, նայես, շնորհավորում ենք իրեն ժողովրդս անցնում ենք մեր հաջորդ խաղին։ Գազանություն։ Ժողովրդս սկսում է մեր հաջորդ խաղը։ Ինչու՞ չէ, ես էլ քելեք մենք կգրենք ոնց որ նախորդը, դե ինչ տարբերություն մենք մեր բաժանորդը։ Տրաշնիկ ապա տրաշնիկ մեզ պետքա։ Ապեր մի ոպե մենք ինչ պետի հավաքենք։ Նախ ձուն, հաջողություն, ձուն շատ դժվար բան է ժողովուրդս։ Ապեր, էսի իրոքից է նրանից դժվար է։ Քել ալմազնի կոշիկ։ Տարանինա։ Այդ վերևին անենք։ Այդ դու այդ ծառի բանը ինչ արժանա։ Արդյոք դա ամենադժվարն է։ Այո, դա ամենահեշտն է, դի մտածածը։ Ակացիա մեզ պետք գտնել, դա հեշտ։ Խնձոր։ Խնձոր ծառ պետք կդրենք պրոստը, դա էլ է հեշտ։ Նայս։ Բայց դրանից հեշտ բան չկա, դրանից հեշտ բան չկա, չեմ տեղ։ Յուսիմ ժողովուրդս չեմ ժողում։ Նու կարան գտնենք ոսկի կարան գտնենք տենց, թե դժվար է ոսկը։ Չէ, չէ, դժվար կան։ Այդա քարից ավ թուրք սարքեմ ես։ Այ մենակ գիտես ինչն է դժվար կոստնայում կան։ Ապա դեմը սպրուտկա։ Այն։ Մինչ այն։ Պետք չի մեզի։
Օգժենք այդ ոսկիով անենք, ուղղակի սենց ասեմ, քեզ խնձորի շանսը շատ քիչ է, որ խնձոր գտնես, քիչ է, տոշնի է, խնձորը, ծյոն է ժողորդս, խնձորը հեշտ է, այո, դուք շմորակ լայք է դնեք, բաժանորդագրվեք, որովհետև ես ու Արտուրի իրետ գունկը ենք կպել, այսպես ասացով շուտ կհասնի, ինք 10,000, թե ես 20,000, նում դավեց պատյաշ կանեք ժողովուրդս, ինձ, այո, ես շուտ հասեմ 10,000 քանսակ, որտեվ ես անակնկալ եմ պատրաստեց, ցակը չէ, Ես սա ինչ անակնկալներ է պատրաստ է, դուք պրոստ չեք պատկիրացնում, դու էլ չգիտես Այսո խապում է, որ իրեն սուբրնեք Ես ուղթին է, ես ես կան վաղթ խապել եմ, դի չոն արգամանդը, իզուր չի ժողորդսս, ոպեր թուր սարքիմ Նոյս Տաքս, թուրը սարքինք, հիմա մեզ մնաց իրիք ամենադժվար բանը, խնձորը դե հանի ապետենան, որ ասում ես հեշտ է, չեմ հավատում իհարկե Դավայ, էքս, գիրկ են սարքինք, տապորը, սարքեցինք, սյոն, այս ժողորդս կելեք եսի վեկալ ենք ուստեից, առայս կկողնեմ, շորպենք էթանք, նայս, ձյայց, տապորը կարից սարք, գիրկը տաս ինձ, ան, բաո, մուսեք ես պիլից, նայս, վեկալ, առալ ինչ Մի ով ասուս կեզի դժվար չի բարավ ձզ ազը չէ Դժվար չի Ապեր, ապեր ինյո, խնձորը քովր է չէ Պուստինյայի կողերն է Հա, պուստինյայի կողերն է, նում տոքսատի հեշտա Իս ձմերային բիոմը Կապունի դրամ չէ պետք Մերային բիոմ ինչ տե պետք Հիմիկվա թեմանների մեջ չի մտնում էտի, դաքս, ոյս ինչ սիրուն պիշերը այսեք Ես թազա վերսյան լներ ապետի մի վարկյանում կունենային կորսնայում ուկամ, վերս թազա վերսյան չի Հա, ոպեշ, շախտա եմ գտնում, ոսկի որ գտնեմ ստեք ուշ կսկետ հա Չի Չելավ, նու, եթե ոսկի գտնինք, եթե ոսկի կա, ճոգիշ, ավելի հեշտ բաներ կա, պրոստո ոսկին է դժվար բան էլի Ո, սկիլետոն, կանիշն ժողովուրդս, այո, դեյաքս, չէ, ես ասի ակացիայի բիոմը, բայց չէ, սովորական, այդ, նով, ծիպը եղևնիների բիոմնը, այո, լավա եմ ես դաժը գտնում ստե, նույս, դեյաքս, ոչխարներին ժողովուրդս Ոբա քեզի, նյակս նայք քեզի դվայնո յու դարսենց, չոպլախ քեզի, խոբա Եղ չեր արա երեխեն Երեխեն չեր արա, եկը տատի էր, մի եղք էր, դյակս Տատի ոչխարն էր նեին, էլի ժողովորդս այը, տարիք նարած բան Դյակ, ապեր պիսոք եմ գտնում Ավսեքի կեր էլի գլուխը, ավսեքի կեր գլուխը Ուհայ, սենց տենց է, ո, մետ ալըքս եմ տենում ընդե Եքս կելիք ես սրանք տանենք Ալըքսը տաղայր է, ասում ես Նույս վազելով էթմեն վրեն վախեցավ պախավ Արդես ամսրս տրկա վազելով պախավ Նարկաման տիպեց Արդյա արգելված չի, թազա ապնավելենի ահելի ու մի ալեկցի ոտըք ջարդ եմ ես, արստել է, արստել է Այրը, գժուկ ինը, դեյաքս, օքի ժողորդսի, ձեն վրեմին եմ, դարգսակապերը, գնումը որ գտնի, ոգացիայի բիոմը, բայց որ շիման չի գտնում, բայց գտնումը լիքը տարբեր խաղացողների, որոնք պետ չեն վապշե, ոչ մեկի, նայս, ապեր խնձորից ինչ կա, խնձորից ինչ կա, ապեր Հեսա կունենամ երվի շուտը, որտև նում պարս Ես չեմ հավատում քեզ Ես լիքը ծար եմ ճարտ է, մի լիստվաներն եմ խրտում Ապեր, սնկի բիոմը գիտես Կաք խնձոր երկու ատեն է Ո, նայս, սնկի բիոմի մոտ էրքը կարա ալնի ակացիայի բիոմ, թե լրվ Ոպ է մեջ շախտա եմ գտեն, որ 100%-անոց լիքը ոսկիով Պես չեմ էթա Որտև դու ասիր, որ մեզ պետք չի դա, դա պետք չի Չինք հարսին էտի անենք Մեզ երկատ պետմետ մնեց, ակարսյան ես էտի որ ման եմ գալի Մեկ էլ կոսնեմ ու կան, որ պիշերի եմ գալի Ոպ Իստվոր սկիլետ էր որա Սկ Իտիր ասերս ես Սկ
սկր սկր դու ես ասի երկա ուզում երկի դիգիտի պապա հայտի հա կոնկրետնա բլի դեքս օքեյ ահա դակ նորմալ ժողովրդս այդ գյուղը դար չէ հա օրո ակացիայի գյուղը պետք մեզի այնտեղ մի անգամից պատրաստի կլինի բան կայֆոտ դեք օքեյ մենք ուտ ահա դակս Ա տրասնիկա ժողովրդս դարքսա կապերը գտնում, բայց դեռ չի գտնում։ Էսի շատ հավես խաղա։ Այո, գժուկություն, տակ ընդե ոչ խար։ Որը հնարել եմ ես, ժողովուրդ ջան։ Ոչ, ես։ Այո։ Ես, քու արա, սպասի։ Օպա, չէ, նայս։ Ոնդե խաղացող կա։ Արա ոչ խարի գլուխ եմ տենում, ասում եմ ինի խաղացողը։ Այ, sorry, in martun nom kharnatsi ir gelkhu het. Так, у микчара жоурцс full house te chein kuzum esor nakareng, vets ti uzmek like osk ned drek, u yes tsamvetsi prosto gyughi kokhkh, jogumek, inchkan eretki bana. Ну, логично vor helar, ayo, vets gyughi kokhkh tsamveti pesam kayfote. Так, aperinio. Ոչ սկիլետ կա, ոչ գիշերա, ոչ էլ այն մյուսից այդ ակացիա կա։ Բայց ակացիան ինձ թվում է ժողովուրդ ավելի հեշտ է, քան գյուղը։ Որջուկ մի գյուղ գտնեմ, ակացիա չգտնեմ։ Ահա, կգժվեմ ես լուրջ եմ ասում քեզի։ Սյո, նայս, տկ տկ տկ, ժողովրդ ես։ Հա, նա պետք է հույս կա, բաբշե այսօր որ դու մի բան կգտնես, թե ցաղին վրա է։ Նո մի բան ես ուժը գտել եմ, որ դու չկայացար գտնել, ես կնոջ չունեի։ Ոխ, խնձոր, եկա բան, նայք ջարդում եմ առաջ ինձ խնձորը տալ է, չտվեց։ Դեքս։ Այսինքն ասվեր խնձորը անհնար է, բան։ Հա, անհնար է դա։ Նո անհնար է դա։ Դավ խափեցի։ Դեքս։ Կայֆ։ Ապեր ինչ բիոմ եմ գտնում, բալոտա եմ գտնում, մոտիկ եմ թե վաբշե կապչունի է դի։ Շատ բան։ Դեսիմ դու բիոմաս բիոմագետ ես դու։ Yes. Սախ բիոմները գիտի 5 ոտի պես։ Այ մատի պես։ Նայս։ Իբր միամի դարսեր, էլ իբր միամի, իբր կտակ է սա թե իրականություն։ Так, պիշերը կամ եմ ես պետք ժողովուրդս գտնել։ Որով դրիմ եմ անում։ Վերևից ընկնում եմ, ես տակս լոդկա եմ դնում, ոթից նստում եմ մեջը, որ ուրոն չէ դա։ Ես էլ ասում եմ, ոնց է չեն կրում ժողովուրդս, արտը դրիֆտ է անում։ Էй, ինչ անում։ Դրիմ, արա։ Հա, դրիմ։ Դրիմ մրի մանը։ Նայս։ Так, չէ ժողովուրդս, արա չեմ կարող ախպեր ակացիա գտնեմ։ Բաբշի չկա ընդհանրապես։ Նշույլ չկա ակացիայի, բարը ոչ խար։ Կարող է իմանաս ակացիայի տեղը։ Չգիտես, մեռավ խեղճը։ Ապեր գտա։ Չգիտեր դրա համար մեռավ թե մի դրջից։ Ակացիայի բիոմ ընդ է սկիլետն է կայնած։ Ապա բայց տղա վարի կյանք չկա, մեռա։ Լավ կտակի։ Ադրենալինի քիչ համար։ Ինքը վաբշե է, որ ինքը լավ սուտ չի խոսում, ես գում եմ, որ սա կմա խափումա։ Կտակա անեմ պես-պես։ Так, էլի ժողովուրդս այդ Տյոմնի դու բիոմը գտա, նույն ինքը սնկի բիոմը, որը բարձվեց, որ սնկի բիոմ չի։ Իրարայ։ Որը չի հարուստ եմ, ապեր ես բլոկներից պրոստը սնց ծարով սնց ճոգիր։ Ինչ ունես? Ես չորստակ ծարնում։ Ծարուն ես? Չորստակ։ Ապե գիշեր են գնում ա չորստակ։ Արա հավ։ Հա ինչ։ Սծուչկա մոտակայքում։ Չէ, հավի ձվերը ժողովուրդս պտի խնդրեց, որ աճիստ է տենցը։ Դոքս։ Որը չգիտեմ ախպեր, գժանոցը ժողովրդս կարոչեմ։ Այո, մենք ջիգերով հաց ենք ստեցամում, նայես յո գնացինք։ Ես չունեմ, որ ավ այ հավ ունեմ, կամ հավ ծամը։ Ապա ես ջիգերով ում տենում եմ, դեմս խփում եմ, էլ ոչ ժարիտ եմ անում, հենց այդտենց խփում եմ այդ։ Ես չեմ տենում, բայց դու չես տենում, բայց զգում ես։ Ապա գիշերը լավ, հիմա սկիլետի վրա ենք ժողովրդս ուշադրություն դարձնում ամենակարևորը։ Ու վաբշե թմից նորմալ վիճակա։ Так։ Արելի բալոտա մալոտաներ են ընկեր։ Մի դե մեզի քցում, բայց չի ճոկում որտե։ Կոնկրետնի, չէ՞։ Կամ բալոտանա, կամ Տյոմնի բիոմը, կամ էլ Ելերի բիոմը։ Նայս։ Նայս։ Շո։ Փոսես կոմա, ես կոմա կարլի։ Համեն ինստում ամենք իրար հետ ենք։ Մի բան ինձ այդտենց հա թվում։ Հա կարող լոդկա սարքենք ժողովուրդս, նստենք քշենք եթե ղիրովական։ Հմ։ Ղիրովական քեսեցա։ Բայց ոնց որ ունես ստեղծված էլ, ոնց որ մենք կտեից խաղաս սկսենք, ոնց նման է տիպը։ Դեքս, բայց մեր ժողովուրդս պետքա զոմբար։ Սկիլետոնչիկներ։ Չէ, մեր սկիլետա պետք ծեց։ Հավեր զոմի որ ծնվավ, սկիլետը ծնվի էլի։ Ահա, կարալնի։ Դեքս, դեքս, դեքս։
Դա հետաքրքիր է ժողովրդս, ակացիայի նշույլ անգամ, չկարը, դե ես քեզ ասացի, քել ոսկի ովը փորձենք անենք, սկզբից որ փորձենք, կարող է մա ուժը ոսկի գտել էինք. Չեմ կարծում. Դա, ապր ես միատ հզոր պիշեր էի գտել, որդե ով գիտի հաստատ ոսկիները գցած էր, սենց ասում էր, արի գնայիր ջարդ էիր. Դու ասեր չենք հասցնի. Հա, դի ժելես գտնեիր ոսկի ջարդելու համար. Ոս ժիլես, ես իան նորմալ է, ժիլես ոսկուց էչ դա գտնելը ձյայդի պետյա. Հա, վատ տերկուսը պտիր առատ գտնեիր, որը սկիլետ, սկիլետ! Նիշիթյուն, որ կտա կոսնի մոկա ժողորդցես, լսա կտա զաչարնի լուկ, որի շանսը 0% է, բայս չի տա մեզ են ինչի շանսը, որ ամենաշատն է. Արա կով եմ գտնում, դո ինչ կենթա, արա սկիլետ, ապե սկիլետ, տաղավար սկիլետ, բայս չեմ կարում խպեմ, ջրի մեջ հորա, բասի, պադրե տվեց. Արա իսի, չիկ ամբողջ կենթանի եք մենք. Կոնքրետ ինչ ժողովուրդս, լավ քել ես լոտկա սարքեմ, լոտկեն կենքոմ ժողովուրդս. Արա մետ դա կոսիչ կարա, հեշ գտնվող բիոմներից մեկն է այն, որ ալ հաշ չի ուտում լոտքի մեջ, հա, պտի կայնես, ճոգիր, պտի կայնեք հանգիստ հացուկ էլի անխպես, այդ է, համսի երկու ձերով ասենք թիակ անես, այդ թիակներով, համե պտի հանչուցեիր, հա, կամ էլ տենց, դակս, ապեր շնետ, վապշեն նշույլ ատակովը դա, զնայն շնետու ակացիոն սկվը. Ես ենչ որ մենատ բիոմ եմ գտնում, առա կողր զոմբի ծնվավ, գիտես ինչ խնդարու ծնվավ, սենց օթիմ ծնվավ, իչավ ներքև. Նայս ապեր դզեց. Ատես չի կարա ջոգիր, կենթանին ծնվի Minecraft-ում, եսի ես մի ոնց ասարկաց. Դզեց. Ավ շուրցս, ուսամ ես մի օր կգտնեմ այդ բիոմը, լավ, սենց ուղղ քշում ենք հենց մի բան գտնեմ, ապե տղավարի, որ շուման չեմ կարում գտնեմ, գրին. Նայս շուրցս, մենք կրվեցինք, չգիտեմ, ձեներ լսմեք թե չէ, բայց ֆիորվերտները հոտ տեսնում եք, ակացիա գտար? Բդղավարի ակացիա գտար? Նայս ուրցս, ոչ ինչով հաղթեց շնորավոր ձեր դեր դարգսակապերը, արզգիմ սապերը, այսը զորխաղը կանդիպենք շուտով հաջորդ սերյաներում բգաներ. Հաջողություն.